Ստեփան Ակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նրան եւ խաղողի չոր, կիսաչոր եւ աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերտաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփան Ակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս եւ այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։ Հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է Վիտա Սպա կենտրոնից։ Շարունակում ենք հյուրընկալվել Վիտա Սպայում, շարունակում ենք վայելել բնության այս հրաշք բարիքները։ Հարգելիներս, մեզ հյուրընկալողը Գարիկ Գևորգյանն է, որ հանդիսանում է հայ խորհրդարանական համայնքների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, որպես Գարիկ ջան, բարև։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու։ Համադրությունը լավ, բարձր, մարտական։ Խորովածային։ Թեման խորովածն է եւ մենք շարունակելու ենք ներկայացնել խորովածի տեսականիներ։ Գարիկ ջան, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ընդունելության համար, եւս մեկ անգամ ցանկանալ, որ ձեր այս հիանալի միջավայրը, որը ստեղծել եք, իրոք ծառայի իր նպատակներին եւ ծառայի մեր հանրությանը։ Մենք նույնպես շնորհակալ ենք ու միշտ սպասում ենք բոլոր հյուրերին։ Շատ լավ, այսինքն մենք էլի կարող ենք հյուրընկալվել։ Անպայման։ Հարգելի բարեկամներ, մենք էլի դեռ կարող ենք հյուրընկալվել այս հյուրընկալ օջախում։ Ինչ ենք պատրաստելու, Գարիկ ջան։ Այսօր մենք պատրաստ ենք բանջարեղենից եւ մրգից խորովածներ, որը միասին էլ կմատուցենք։ Այս կսպամյա, դեղց եւ սունկ։ Բամյա, դեղց եւ ես տեսնում եմ երկու տեսակ սունկ։ Այո, կարեւոր չէ տեսակները, կարող է լինի կախասունկ, ունենք ասենք ագարիկոն, պորտոբելո, ցանկացած տեսակի սունկ կարելի է օգտագործել։ Ես կարծում եմ, որ մեր հաղորդումները մենք շատ լավ ստացվեց, որ որոշեցինք մեր հաղորդման այս շաբաթը հատկապես նվիրել խորովածներին, եւ քանի որ մենք սեպտեմբերի 18-ին մեր կազմակերպությունը էկոնոմիկայի նախարարության հովանավորությամբ նախատեսում է անցկացնել եւ կանցկացնի երրորդ արդեն համահայկական խորովածի փառատոնը, մեր գործընկերները կարող են նաեւ այս օրինակները օգտագործել եւ այնտեղ ներկայանալ որպես խորովածի։ Այսինքն մենք մեզ գովանք մի քիչ, մենք նաեւ ուզում ենք օգնել մեր գործընկերներին եւ ուզում ենք հուշել որոշ իմաստով, եթե դուք դեռ չեք կողմնորոշվել, կարող եք վերցնել հենց այս, քանի որ թեման ազատ է, ցանկացած էլեմենտներ, սեգմենտներ կարելի է օգտագործել խորովելի։ Շատ լավ։ Եվ բանջարեղեն, եւ միրգ, եւ միս, եւ թրշնամիս, եւ ձուկ, եւ ծովամթեր։ Շատ լավ։ Գարիկ ջան, մենք անցնենք գործի, որտեղ կան մեր հրուստատեղներից մարդիկ, որոնք ասում են ավելի շատ աշխատեք, քան ցե խոսեք։ Դա ուրեմն չենք խոսում, աշխատում ենք։ Չենք աշխատել։ Երաստենք եզրը բամիայի, քանի որ փոքրը դրա արդեն հեռացված են։ Իսկ ինձ գործ չես տալու, ես գիտեմ։ Այսօր դուք մի քիչ կլինեք դիտողի դերում, կամ կրակարանի մոտ դուք ունենաք գործ։ Կրակարանի մոտ ես դեռ հանձնարարություն կունենամ։ Շատ լավ։ Շատ լավ, Գարիկ ջան։ Ես ուզում եմ նշել, որ այստեղ մրգի, բանջարեղենի տարբեր տեսակների համադրությունը, սա ընդունված պրակտիկա է, եւ մենք նույնպես առաջարկում ենք, բարեկամներ, փորձեք, եւ ընդհանրապես մենք որոշել ենք եւ ուզում ենք նաեւ փորձենք մենք մի քիչ բազմազանություն մտցնել մեր խոհանոցի մեջ եւ մեր առօրյայում։ Ես մի փոքր պատմեմ, ինչ եմ ավելացնում, ուրեմն ծովի աղ, սպիտակ պղպեղ, այո, ուրցով եւ ձիթապտղի ձեթով համեմունքված, ուրց եւ ձիթապտղի ձեթ միասին պատրաստված եւ պղպեղով ու ցիտրոնով պատրաստված զեյթունի ձեթ առանձին, ցիտրոնով, ծոթրինով, ձեթով եւ սխտորով, այո, եւ սխտորով հավելում, եւ իհարկե տիկին Սոնյա Թաշյանի պատրաստած պաստեղ անկույզով, որը շատ համեղ է։ Սոնյա, դու լսում ես, տիկին Սոնյա, այս որ ասում տիկին Սոնյա, դու միշտ տիկին Սոնյա, Սոնյայի,
շաղաղենք ամբողջը։ Եվ առանց շամփուրի այո տեղադրենք մեր հարմարության վրա։ Այո, սանսի վրա, խնդրեմ։ Մի քիչ եթե թույլ կտաս, ես կուղղեմ։ Այո, կրակը մենք կնախապատրաստենք ձեզ։ Գարի ջան, իսկ այսա նաև այս հարմարանքը ես տեսնում եմ, որ պտտա շամփուր, այսպես որ ասում ենք, կա, օգտագործել ես գործի ժամանակ, էլի՞։ Իհարկե, մեզ մոտ պատրաստենք այս ամբողջական խորվուն։ Այս ուտեստները ինչ որ մենք պատրաստենք այսօր, մեզ մոտ մատուցվում են, նաև ընդունում ենք նախնական պտտա շամփուրի վրա, ասենք եւ բադ, եւ սալ, եւ ամբողջական խորվուն ենք պատրաստում։ Շատ լավ։ Ես կխնդրեմ Սեթրակ ջան, վերցնես դու մեր օգտակար ձեթը, հա? Այո։ Շատ լավ։ Ձեթով ձեթ ենք ցողում, հա? Այո։ Որպեսզի ջերմությունը շուտ կլանի։ Ջերմությունը շուտ կլանի։ Եվ արագ պատրաստվի։ Շատ լավ։ Ուչ չորանա։ Հիմա երեխաները կտեսնեն մեր հաղորդումը եւ ամեն անգամ երբ որ ծնողները խորոված կանան, երեխաները կասեն, այո։ Այո։ Ուր է մեր ձեթը։ Շատ արագ է պատրաստվում։ Հեշտ։ Իսկ Գարիկ ջան, հենց ավսենտ կողքը չդնենք, որ տակ-տակ հենց բանենք։ Սա կարծում եմ այս գերագրատեսակի նաև այս համադրության նաև յուրահատկությունը, որ հենց տակ-տակ մատուցվի։ Իհարկե, մի անգամից պետք է մատուցել։ Ահա եւ խորոված մեր բամյան պատրաստ է։ Նաև սունկը, դերցը։ Շատ լավ համադրությունա, Գարիկ ջան։ Ես երբեք բամիա չեմ խորովել։ Ես եմ։ Դու ես առաջ անգամ։ Այո, փորձում ենք առաջ անգամ։ Բարեկամներ, ես ասեմ, որ որոշ կերակրապեսակներ, որոնք մենք պատրաստում ենք հաղորդման ժամանակ, պատրաստում ենք հենց միայն հաղորդման ժամանակ, այսինքն առաջի պատրաստման այդ process-ը հենց հաղորդումից է սկսվում։ Եվ նրանից հետո նոր արդեն որպես նորագույն կերակրապեսակ մշակված ներկայացնում ենք մեր հանրությանը։ Մատուցելիս անպայման պետք է ավելացնենք Սոնյայի տատիկի պատրաստած այս ընկույզները։ Հացանը։ Հացանը։ Շատ լավ։ Շատ համեղ է միջայլոց։ Հա։ Այո։ Ինչն է համեղ։ Հացանը։ Հացանն է համեղ։ Հա, եւ մեր ամենավերջին եւ մրգի խորոված։ Ամենավերջին համեմունքը չդրեցիր։ Ես սպասում քեզ, Սեթրակ ջան։ Դու պետք է ավելացնես։ Ամենավերջի համեմունքը բարեկամներ, յուրաքանչյուր կերակրատեսակի պատրաստողի ժպիտը եւ հոգու ջերմությունը հաղորդել կերակրատեսակին եւ կերակրատեսակի հաջողությունը ապահովված է։ Գարիկ ջան, շատ շնորհակալություն։ Եվ նորից ուզում եմ, որ մենք թվարկենք, օգտագործեցինք բամիա, օգտագործեցինք սնկի տարբեր տեսակներ, դեղց եւ օգտագործեցինք հատուկ սոուս կամ թացան, ինչպես որ կուզեք հասկանալ, որը պարունակում է ընկույզների տարբեր, ընկուզավորների տարբեր տեսակներ, այդ թվում նաև արևածաղկի սերմ, դդմի սերմ եւ ձեթով բացված, զեյթունի ձեթով բացված։ Այստեղ կարող է լինել արդենս ճաշակի կծվի ներկայություն եւ այլ եւ այլ։ Գարիկ ջան, շատ շնորհակալ եմ եւ ուզում եմ մեր հեռուստադիտողների առնունից նաեւ շնորհակալություն հայտնել։ Ուզում եմ, որ դու միշտ այդ քո վառ երևակայությունը միշտ շարունակվի։ Ես նաեւ ասեմ, որ քո երևակայությունը ավելի է աճել, ինչ արդեն սկսել ես աշխատել Վիտասպահ կենտրոնում, երևի մաքուրոտ եւ այլ եւ այլ։ Առողջ մտնելով, առողջ մտնելով եւ հանգիստ աշխատավայր։ Շատ լավ, շատ լավ։ Բարեկամներ, ուզում եմ հիշեցնել մեր հովանավորի մասին, մեր հովանավորն է Ստեփանակերտի կոնյակի գործարանը, իր գինիների բազմատեսակ եւ համեղ տեսականիով։ Խնդրեմ առիթը ոչ մի անգամ բաց չթողնեք, լավ կերակրատեսակների հետ
նաև ըմպեկ լավ գինիներ։ Եվ այս մեր աշխատանքը ուզում եմ միշտ օրցի ձեզ դեպի բարին, դեպի առողջությունը եւ դեպի երջանկությունը։ Ուզում եմ, որ մենք միշտ բարյացակամ լինենք մեկս մյուսի նկատմամբ եւ ուզում եմ, որ միշտ հպարտանանք մեր ինքնությամբ։ Ցտեսություն բարեկամներ։ Խորոված բանջարեղեն մուսալերան թացանով։ Դեղց 1 հատ, սունկ 200 գրամ, բամիա 200 գրամ, ձիթայուղ 20 գրամ, մուսալերան թացան 30 գրամ։ Մուսալերան թացան, աղանձ 1 բաժակ, լեբլեբի 1/2 բաժակ, գետնանուշ 1/2 բաժակ, արևածաղկի սերմ 1/2 բաժակ, դդմի սերմ 1/2 բաժակ, ուրց 2 ճաշի գտալ, կարմիր պղպեղ 1 ճաշի գտալ, սխտոր 1 ճաշի գտալ, աղ։ Մատուցելիս ավելացնել բուսայուղ։ Բարյախորժակ։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան եւ խաղողի չոր, կիսաչոր եւ աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս եւ այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։